Բարև ձեզ հարգելի հետևորդներ, All News Online լրատվականի հերթական հաղորդումն է։ Մեր հաղորդման շրջանակում այսօր հյուրընկալել ենք գրող արձակագիր Հայկ Տեր-Մկրտչյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար, Հայկ։ Սկսենք ձեր մասին, հա, ներկայացրեք մի քիչ ձեզ, որտեղ եք ծնվել, մեծացել, հետո կանդրադառնաք արդեն ձեր այսպես լույս տեսած գրքին, որը բավականին հետաքրքրություն է առաջացրել։ Խնդրեմ, համեցեք, ինչ մասնագիտություն ունեք, որտեղ եք ծնվել, մեծացել։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ ձեր տաղավարը հյուրընկալելու համար ինձ։ Գյումրիում եմ ծնվել 1998 թվականին, ավարտել եմ Գյումրու ակադեմիական վարժարանը, ընդունվել եմ Գյումրու պետական մանկավարժական համալսարան սոցիալական գիտությունների և իրավունքի ֆակուլտետի պատմության բաժին։ 2019 թվականին ավարտել եմ պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունս և նույն տարում էլ ծառայությունը շարունակել եմ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերում։ Շատ լավ, Հայկ, ինչպես որոշեցիք գիրք գրել, հետաքրքիր է, այս ուրիշ մասնագիտություն ունեք կարծես թե, հա, սոցիալական մանկավարժի և արձակագիր, փոքրինչ տարբեր մասնագիտություններ են, ոնց որոշեցիք գիրք գրել, ինչը դրդեց, ինչը մոտիվացրեց։ Կարծում եմ ամեն մեկն էլ մտորումներ ունի, որ տարբեր ժամանակահատվածներում հանձնում է թղթին, որոշեցի գիրք գրել պատերազմի թեմայով, քանի որ մենք պատերազմող երկիր ենք, արդիական թեմա էր, միտումներից մեկը դա էր, և երկրորդ ուզում է այնպեսի ծանր գիրք գրել, որ ընթերցողը կարտա, հասկանա, փորձի ըմբռնել, թե ինչպիսի փորձությունների միջով են անցնում պատերազմի մասնակիցները, և այն չկրկնելու նպատակով պատերազմը մի քիչ մեր քայլերը այնպես հաշվարկենք, որ պատերազմին փորձենք հերիս նայել ավելի։ Այսինքն, ինչ սցենար է, այսպես ասած, իրական պատումների վրա եք գիրքը այսպես գրել։ Գիրքը գրելը դեռ միտքը կար պատերազմից առաջ, պատերազմը դեռ չէր սկսվել, գրեցի առաջին իմ պատմվածքը։ Պատմվածքի ընթացքում շատ չեմ ուզում փակագծերվածել, որ բայց հերոսներից մեկը պատերազմից հետո ստանում է գլխի բեկորային վնասվածք և բախվում է հետ պատերազմյան կյանքի այդ խնդիրների առաջ, որ իր առաջ են ծառանում, և սկսվեց պատերազմը, այդ չարապաստիկ պատերազմը, գիտենք, պատերազմը սկսվեց, մասնակցել եմ Արաքսի ափին մղվող մարտերին, հոկտեմբերի 8-ին վիրավորվեցի ես Արաքսավան գյուղը պաշտպանելիս, և հենց մի զուգակատիպություն, հենց գլխի բեկորային վնասվածք ստացա ես։ Ինչպես ձեր հերոսը։ Հա, ինչպես հերոսը, զուգատիպություն էր, դա, բայց կարծում եմ ամեն մի ստեղծագործություն արար է ապագային ուղված, մարդու հոգին և մարմինը ժամանակի տարածության մեջ միշտ առանձին են իրարից, միշտ հոգին մարդու առանձին է, միշտ առաջ է, և երբ ժամանակը գալիս է, որ մարդու հոգին և մարմինը իրար ձեռք են սեղմում, հնդարանում են, մարդ այդ ժամանակ իրեն կարող է տեսնել ինչ է սպասվելու ապագային, և թղթին ենք հանձնում, հետո մեր հետ պատահում է այդ ամենը, մենք այդ ամենը անվանում ենք զուգատիպություն, հենց այդ զուգատիպությամբ էլ, մի փոքրիկ զուգատիպություն էլ տեղի ունեցավ ինձ հետ պատերազմի ընթացքում։ Ահա, գրելուց առաջ փաստորեն գլխի վնասվածքով հերոսի մասին էիք գրել, որը հետո դուք հայտնվեցիք այդ հերոսի կարգավիճակում, հետաքրքիր է։ Վերնագրել եք կյանքը մի սիրտ այն կողմ, կմեկնաբանեք, ինչ ասել է դա, ինչու է այս վերնագիրը։ Կյանք մի սիրտ այն կողմ պատմվածքներից մեկի վերնագիրն է, գիրքը պատկացած է 15 պատմվածքներից և մեկ վիպակից։ Ինչու հենց կյանք մի սիրտ այն կողմ, սիրտը կարող ենք տարբեր մարդիկ տարբեր ձև ընկալել, որպես չափման միավոր կամ որպես այն գիծը, որ հատելով դա մի ուրիշ այն կողմ ենք տեղափոխվում, երբ որ քո բոլոր ընկերները արդեն հատել են այն գիծը,
մնացել ես միայն դու, մի պապա խոսի դե մնացել։ Դրանից հետո քեզ հանդելուց հետո արդեն սկսվում է նոր կյանք։ Այսինքն կյանքը շարունակվում է այդ գիծը հատելուց հետո, այդ սիրտը, որ որպես կարող ենք նաև չափման միավոր վերցնել, ընկալել որպես։ Այսինքն պարզապես ընդհանրական վերնագիրը ինչ որ թե փոխաբերություն է ձեր։ Փորձել ենք այնպիսի վերնագիր ընտրել, որ ամեն մարդ յուրովի պատկերացնի իր համար այդ վերնագիրը, եւ պատմվածքը, պատմվածքի մեջ նշվում է, որ ամեն ինչ արդեն դիրքում բոլոր զինվորները մահացել էին եւ մնացել էր միայն մայորը, պաշտիրամանատարը, եւ ուշքի գալով տեսնում է, որ մի քանի մետր այն կողմ իրենից գծած է մի ատրճանակ, որի մեջ մի փամփուշտ կար։ Այդ փամփուշտն է այդ կյանքը, էլի, որ մենք փորձելու ենք այդ փամփուշտի շնորհիվ անցնել այն կողմը։ Ձեր գրվածքում պատերազմը հաղթել էինք, թե պարտվել էինք։ Պատերազմը, այսպես ասեմ, հաղթել ենք։ Պատերազմում հաղթել ենք, քանի որ հերոսները չեն տեսել դա։ Վերջաբանը շատ պատահականորեն ստացվեց այս մեր արդի ժամանակներում իրադարձություններին, ճիշտ է, նախորոք էր սցենարը գրված արդեն, բայց վերջի պատմվածքում նշվում է, որ պատերազմը վերջացել է, տարածքները հանձնվել են արդեն, և երկրի ղեկավարի ճակատագիրն է որոշվում վերջին պատմվածքում։ Դա արդեն ավելացրել եք պատերազմից հետո, թե նախքան… Միտքը կար, սցենարը կար այդ պատմվածքի, բայց պատերազմից հետո ենք արվել։ Այ հետաքրքիր է, ինչից ելնելով, ինչով էր պայմանավորված այդ ղեկավարի փոփոխությունը եւ այլ տարածքների հանձնումը, որ դուք նախքան պատերազմը նման միտք եք ունեցել։ Հետաքրքիր է, ինչպես եք այդպես մեկնաբանել, որ հնարավոր է տարածքներ հանձնվեն եւ որ պարտվենք պատերազմում։ Դե ինչ գրելը, ես չգիտեի, որ պատերազմ է լինելու, ինչպես որ բոլորը, ուղղակի սա ընդհանրական թեմա է։ Պատերազմը ընդհանուր թեմա է բոլոր ժողովուրդների համար, ովքեր ապրել են այդ ամենի միջով, անցել են։ Ուղղակի նույն զուգադիպությամբ կարող եմ նշել, որ հենց նույն զուգադիպությամբ էլ այս պատմվածքն էլի ամեն մի ստեղծագործություն, ինչպես նշեցի, արար է ուղված ապագայի մարդ, դու հոգին կարող է տեսլանալ, ամեն ինչ տեսնել։ Դուք մասնակցել եք սեպտեմբերյան գործողություններին, ասացիք, որ հոկտեմբերի 8-ին, հա, վիրավորում եք ստացել, մի քիչ կպատմեք, ինչպես հասակ ռազմաճակատ, ինչ էր կատարվում, եթե որը որ հարմար եք գտնում իհարկե պատմելու և այսպես կիսվելու մեզ հետ, համեցեք, ինչու պարտվեցինք պատերազմում, հենց լսենք այն զինվորից, ով մասնակցել է դրան։ Երբ որ պատերազմը բռնկվեց Լեռնային Ղարաբաղում, մի քանի օր անց ես եւ իմ ծառայեկից ընկերները արդեն հորադիզում էինք ճարական շրջանում, հոկտեմբերի 3-ից մինչև հոկտեմբերի 8-ը եղել եմ Արաքսավան գյուղի մոտակայքում, պաշտպանել ենք Արաքսավան գյուղը թշնամուց, երբ հասանք այնտեղ իրադրությունը դեռ նորմալ է, չնայած այն ամենին, որ թշնամին մեծ ուժերով էր գրոհում, մեծ ուժերը կենտրոնացել հարավային ուղղությամբ, սակայն բոլոր թշնամու հարձակումները հետ էին մղվում, նույնիսկ մեր կողմից մի քանի հոգի վիրավոր տալով առանց զոհերի, բայց հետագայում արդեն ամեն ինչ պարտացավ յուրային զորքերին նահանջի հետ կապված, չնայած դրան, որ թշնամին մեծաթիվ կորուստներ կրելով օրը մի քանի անգամ նույնիսկ հետ էր շպրտվում իրենց ելման դիրքեր։ Եվ այդ պահին ինչ զգացողություններ ունեիք, ինչ էիք մտածում, ինչ է լինելու, ինչ վերջաբան է լինելու։ Զգացողությունները աննկարագրելի են, քանի որ առաջին զգացողությունը հենց բոլոր կռվողների մարտիկների մոտ է, հենց դա վախն էր, բայց յուրովի ամեն մարդ իր վախը տարբեր ձև է ընկալում։ Վախը անորոշությունից էր վախը, չգիտես դա
քանի հոգով։ Իսկ դուք գիտեիք երկը ինչպես է լինելու եւ անորոշությունը դառնալու։ Անորոշությունից այդ ալնապներ ստեղծում, չգիտենք թե քանի հոգի են հարցակվելու, ինչ մոտավորություններ կային, բայց ամեն այդ վախը վերանում է առաջին դեպի քեզ առաջին արձակված արկից հետո ամեն ինչ իր տեղն է ընկնում, արդեն սկսում ես ընտելանալ ամեն ինչին, արդեն ամեն ինչ սովորական է դառնում, կարծես թե այդ ամեն ինչ մեջ արդեն դու մի քանի տարի ես, մի քանի տասնամյակ արդեն այդ ամեն ինչի մեջ ես ու արդեն ամեն ինչ սա քեզ համար սովորական է դառնում, կարծես առօրյայի մի մասնիկն լիներ։ Քանի օր եք մնացել ռազմաճակատում, այսպես ասած։ Ռազմաճակատում 6 օր եմ մնացել, հոկտեմբերի 8-ի ցերեկը վիրավորվեցի հակառակորդի հրետանուց արձակված կրակոցից, գլխի և ոտքի շրջանում ստացա բեկորային վնասվածքներ և անմիջապես տեղափոխվեցի Հայաստան։ Հայք կարող էինք պատերազմը հաղթել, տեսեք, ասում են հայ զինվորը չի պարտվել, պարտվել է ղեկավարությունը, այս մտքի հետ համաձայն եք։ Այնքան էլ համաձայն չեմ այդ մտքի հետ, կամ սխալ չհասկանաք, պատերազմում ամեն արդյունքը կախված է ամեն մի անհատի զինվորից, ճիշտ է, թվականակը հակառակորդի շատ մեծ էր, տեխնիկաները անչափելի էին, ուժերը շատ անհավասար չափ էին պաշխված, բայց ամեն մի զինվոր իր համար պետք է այն ամենաառավելագույնը ներդներ պատերազմի մեջ, փոքրիկ դրվագներից, հանրագումարից ստացվում էր մեր արդյունք, ամեն մի զինվոր է նույնն էլ մի փոքր իր քայլից կանխորոշվում էր գործողության ավարտը, տեսնել մի փոքր մարդու ու չհասկանալ, թե ինչ ճարաղած է նա ընկել, չես հասկանում նրա գործողություններն նաև, կարող ես բնորոշել արատավոր կամ խելագարություն, բայց ինչպես ջրի կատիլները, հոսքը պահկածած է մանր կատիլներից, նաև կյանքն է պահկածած մանր փոքրիկ մարդկանցից, որոնց քայլերը բերելու են հետագա գործողությունների հանգուցալուսմանը։ Փոքր մարդը կարող է նույնիսկ տեղային նշանակության մարտերում լուր զինվորները կարող են մեծ դեր ունենալ։ Այսինքն կարող էինք հաղթել։ Կարող էինք հաղթել։ Ինչու չհաղթեցինք, ինչու պարտվեցինք, այդ դեպքում ովքեր պարտվեցին, եթե ոչ հայ զինվորը։ Տեսեք, պատերազմից հետո այսպես տարբեր շահարգումներ եղան, նույնիսկ գուցե շատ եմ կրկնվում ասելով, որ նույնիսկ զինվորները դիրք են թողել, գնացել, զինվորը, հայ զինվորը դիրքը թողել, հեռացել է, կա այդպիսի բան, դուք ականատես եք եղել ձեր աչքերով։ Ես ականատես չեմ եղել նման բանի, որ հայ զինվորը թողնի իր դիրքը, փախչի, պատճառներից մեկն է, որ հայ ժողովուրդը հավանաբար հաղթանակից հետո, 30 տարի հետո երևի արդեն մոռացել էր ազգային գաղափարախոսության մասին, որ ազգային գաղափարախոսությունը երկրորդ պլան էր մղվել մարդկանց մոտ, ինչպես կարող է նժդե կարտացող մարդը պատերազմի մասին մտածի փախչելու կամ ինչ-որ մի բանի մասին։ Նժդե ծնող ազգ, այսպես ասած, համաձայն չեք այսինքն այդ մտքի հետ։ Համաձայն չեմ կիսում այդ կարծիքը։ Շատ լավ, այդ դեպքում պարտվեց մեր ղեկավարությունը, Հայք, մեր կառավարությունը պարտվեց դիվանագիտությունը, մի գուցե այ ինչպես կվերլուծեք իմ կարծիքով։ Ինչ զգացողություն ապրեցիք նոյեմբերի 9-ի գիշերը, երբ Շուշին հանձնվեց, չէ՞ որ դուք մասնակից եք եղել, ինձ հետաքրքիր է լսել զինվորից, թե ինքը ինչ ապրումներ է ունեցել այդ պահին։ Այդ պահին շատ սուր էին զգացողությունները, չես կարող հավատալ, էլի նման նորության փորձում ես անտատնալ, տարբեր աղբյուրների ճշտել, արդյոք նման բան կա, բայց պարտվեց ժողովուրդը, ես մտած ժողովրդի մտածելակերպը պարտվեց իմ կարծիքով, ճիշտ դաստիարակություն,
ազգային քաղաքապարախոսությունը չի ստացել ժողովուրդին, ապրել են ուրիշի հաղթանակներով։ Քաղաքապարախոսության բացակայությունը ստացվեց այդ ամեն ինչի։ Դա 30 տարիների, հա, այսպես իրավիճակն էր, որ հանգեցրեց այս հանգուցալուծման։ Ամեն մարդ, այսինքն երբևէ չենք ունեցել ազգային քաղաքապարախոսություն։ Ունեցել ենք, բայց մենք առաջնորդ ենք քննադատել։ Մենք ունեցել ենք ազգային քաղաքապարախոսություն եւ հիմա էլ կա, բայց որոշ շրջանակների մոտ երկրորդ պլան է մեղվել։ Մարդիկ չեն ուզում տեսնել այն ամեն ինչը, ինչ կատարվում է իրենց շուրջը։ Եթե մենք ճիշտ է հակառակորդին մի քանի անգամ զիջում ենք, թե մարդկային տեխնիկայով, թե մարդականակով, թե տեխնիկապես ամեն ինչով զիջում ենք, բայց այդ ամենը նաև բանը ընտանրացնում էր էլի, այդ արդեն կանխորոշված էր պատերազմի սկիզբը, քանի որ նման ծավալի հարձակումները եւ իշկանել մարդ իրեն մարմինը միս դարձնի, այսպես ասած, իրեն մի քանի անգամ իրեն ուժերից վեր կրվի, ինքը չի կարող, եթե հակառակորդը մի քանի անգամ, մի քանի տասնյակ անգամ գերազանցում է քո ուժերին։ Միակ ելքը, որ այդ ժամանակ մեր հարձակումների ժամանակ էր, որ հակառակորդը անընդհատ փորձում էր հրետանյով, ավիացիայով, մարդկային ուժով հարձակվել, ու դու չես ուզում փախչել, մի այդ ժամանակ ինքնազոհություն է մնում, մի տարբերակ, մի տարբերակ։ Իմացալման, չիմացալման անմահություն Երիշեի խոսքերով։ Լավ, այսպես անցում կատարենք ժամանակակից գրականությանը։ Հայկ, քանի որ դուք գիրք եք գրել պատերազմի մասին, հետաքրքիր է ինչպես եք վերաբերվում ժամանակակից գրականությանը, տեսեք մի ժամանակ առաջ այսպես սուրբ քննադատության ենթարկվեցին ժամանակակից գրողները, որ իրենց գրվածքները դասագիրք են ներմուծվել եւ այլն, և շատ հայտասականներ հեռացվել են պարզապես հայ քաղաքականության էջերից։ Ինչպես եք վերաբերվում դրան։ Էլի ազգային քաղաքապարախոսությանն եք վերադառնում։ Ազգային քաղաքապարախոսությանն եք վերադառնում։ Շատ, օրինակ, Հայաստանում ներկապային շատ լավ, այսպես ասած, արձակագիրներ կան, գրողներ կան, որոնց կոր ստեղծագործությունները կարդալիս ուղղակի ասենք հոգևոր հաճույք է ստանում, էլի։ Քննադատություններ միշտ էլ լինելու են բոլորին ուղված գրողներին, բայց պետք չէ դրա քննադատ, պետք է քննադատել այն կրկերը, որ մտել են մեր կյանք, դրանք են մոտիվացնող կրկերը, այսպես ասեմ, ինչպես հարստանալ կամ ինչպես հասնել հաջողության, որոնք հարստացնում են միայն գրողներին կամ հաճույք։ Ինչպես դառնալ բիզնեսմեն, ոնց որ շատացել։ Դրանք են մեր մտել մեր կյանք ու դասականներին երկրորդ պլան են էլի մաղել։ Հիմա հասարակությունը շատ քիչ է կարդում էլի դասական գրողներին, գիրք չեն գնում, օնլայն հարտագով են սկսում կարդալ, եւ դասական գրողները մի քիչ ետ են մղվել ցավալիորեն, ավելի շատ մոտիվացնող այդ գրքերն են, որ ինչպես հարստանալ, ինչպես հաջողակ դառնալ, ինչպես ազդել մարդկանց վրա, ոչինչ չեն տալու դրանք։ Ես մի քանի գիրք եմ ընդերցել այդ մոտիվացնող գրքից, ոչինչ չեն տվել ընդերցողին, էլի։ Ինձ ոչինչ չեն տվել ու կարծում եմ հակառակ էֆեկտն է տալիս, այսինքն։ Ահա, այդ գրքերը հարստացնում են միայն հեղինակին կամ հաջողություն են բերում միայն հեղինակին։ Կովազդում են, կովազդում, հա։ Այսինքն կողմեք, որ զուտ գեղարվեստական գրականություն լինի, հա, այսպես տասականներով եւ այլընտրանքային մոտեցում չլինի գրականությանը։ Տեսեք, դա այլընտրանքային մոտեցում է։ Այլն պետք է լինի, բայց շատ է մեր մեջ արդեն ծանրացել այդ քերքերը։ Մի տեսակ խորացել է եւ հետ են մղվել տասականները։ Իսկ այն հարցին, թե ժամանակակից գրողները մտել են տասակ քերքեր, պետք է ժամանակին համաուժ քայլել։ Չենք կարող մի հեղինակին անընդհատ այդ երեխաները այդ սովորեն ու ժամանակակիցներին բան
ծանտանալ ժամանակակիցների ստեղծագործությունը, ինչ պետք է գրողը մահանա, հա, մի քանի 100 տարի անցնի, որ այդ իր ստեղծագործությունները դասագրքերում ներառվի, իմ կարծիքով այդ սխալ է, զուգահեռ պետք է ժամանակակիցներին նել հանրադառնալ, իմանան ժամանակակիցների սահմաններում, հա, օրինակ շատ ծանր գործեր կան, որոնք պետք չէ իհարկե բնականաբար դասագրքերում ներառվեն, բայց պետք է համատեղեն, ծանտանան, հասու լինի երեխաների համար։ Շնորհակալ եմ Հայկ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ, այսքանով եզրափակում ենք մեր հաղորդումը, շարունակեք մեզ հետևել allnewsonline.am կայքի միջոցով, բաժանորդագրվեք նաև մեր YouTube-յան ալիքին, ցտեսություն, մնացեք խաղաղությամբ։